Այս քարաքարեի գազի զապրակի արդյունքը 3000 դրամի շվելա ընդամենը 75 կիլոմետր, որը սովորաբար քշվում է 140-150. Տիգրան Թաթոսյանը այս կադրերը նկարահանել է ԱԳԼՃ-ներից մեկում մեքենայի գազաբալոնը լիցքավորելուց հետո։ Տեղում պարզել է, որ վճարած գումարի դիմաց մեքենայի գազաբալոնի 1/3-ն է լիցքավորվել։ Տեղեկացրել է աշխատակցին, որից հետո վիճաբանություն է սկսվել։ Ցուցիչով իբր թե ամեն ինչ կարգին էր, ես ապացուցեցի, որ իրականում կարգին չի։ Իրենք իբր թե զիջելով ինձ մեծահոգաբար փորձեցին ինչ-որ նորից մի քիչ ավելացնել։ Հետագայում նաև վազքի միջոցով մեքենայի պարզվեց, որ դա առնվազն կեսով էր լիցքավորվել, նույնիսկ այդ ավել լիցքավորումից հետո։ Տիգրանը նույն օրը դիմում է ներկայացրել շուկայի վերահսկողության տեսչական մարմնին։ Ստուգումներից հետո տվյալ գազալցակայանում հայտնաբերվել են շեղումներ, համապատասխան նյութերն ուղարկվել են գլխավոր դատախազություն։ Պատերազմական իրավիճակից հետո որոշ թանկացում եղավ, բայց այդ թանկացումը, եթե հաշվարկները ենք վերացում, էական նշանակություն չունի։ Հասկացել են ԱԳԼՃԿ-ների տերերը, որ վերահսկողական մարմինները շատ թույլ են, լծակներ չունեն և մոտիվացիա էլ չունեն իրանց հետապնդելու, ստուգելու և ճնշումներ գործադրելու իրանց վրա, դրա համար ոնց ուզում չարաշահում են։ Հանրապետության բոլոր գազալցակայաններում 2019-ից սեղմված գազը խորանարդ մետրի փոխարեն վաճառում են կիլոգրամով, մարդկային գործոնը խտության և ջերմաստիճանի խախտումները բացառելու համար։ Շատ չանցած բողոքի ալիք բարձրացավ։ Բարոյներն ասում են, վերջին 3 ամսում չարաշահումները գագաթնակետին են հասել։ Վճարում են նույն կիլոգրամի համար, բայց նախկինի համեմատ 50% ավելի քիչ ճանապարհ են անցնում։ 2-3 ամիս առաջ 2000 ենթադրենք գազ լցնելուց վարում էի մեքենան մոտավորապես 160-ից 170 կիլոմետր, հիմա կոնկրետ նույն գիննա գազը, որտեղից որ ես լցնում եմ, էլի 2000 դրամ լցելուց, բայց վարում եմ արդեն մոտավորապես 30-ից 40 կիլոմետր ավելի քիչ։ 2000 դրամի նախկինում լցնում էինք մոտավորապես 150 ճնշման մտնոլորտ ճնշում, 150-ը գնում էր մոտ մի 150 կիլոմետր, հիմա այդ 2000 դրամի գազը 80-ի, եթե ձգի 80 կամ 90, եթե ձգի ուրախանում ենք։ Մի ամիս, 2 ամիս առաջ նույն 4000-ի իրանք նախկինում քշում են 200 կիլոմետր, հիմա քշում են 100 և ավելի քիչ նույնիսկ։ Լավագույն կշերքը կշրողը, դա ինքը քաղաքացին է, քաղաքացուն ուրիշ ոչինչ հետաքրքիր չի։ Ոչ ԱԳԼՃԿ-ների թալանին վարորդները Facebook-յան էջ են բացել, որին 2 օրում միացել է շուրջ 600 քաղաքացի, նախաձեռնել են ավտոյերտի նշան բողոքի։ Մինչև այդ փորձարկումներ են անում պարզելու, թե ով ո՞ր լցակայանում ինչքան գազ է լիցքավորել և ինչքան վազք կատարել։ 300 կամ 400 դրամ լիցքավորողին տալուց, ասենց կոպիտ ասած մաղարի չանելուց հետո մեքենան լցվել է նույն քանակությամբ գազ, այսինքն ցույց է տվել նույն քանակությամբ, բայց մեքենան քշվել է, ասենք, մի 40-50, դեպքա եղել նույնիսկ 60 կիլոմետր ավելին։ Երբ որ ինքը կտրոնը ստանում է, իրան թվում է, թե ամեն ինչ օրինական, ամեն ինչ ճիշտ է, միչև չքշի, միչև այդ ամբողջ գազը չսպառվի, ինքը դա չի կարա փաստորեն արձանագրել։ Եթե վերահսկողություն լիներ, ասենց կներեք արտահայտության համար, բաց այդ բարդակ չէր լինի։ Գազալցակայանի աշխատողը, որ ուզենա, չի կարող ընդեղ ինչ-որ բան փոխել, լրիվ էլեկտրոնային տարբերակով է։ Շուկայի վերահսկողության տեսչական մարմնում բողոքների մասին գիտեն, ասում են, որ պատճառը կարող է լինել եղանակը, ձմռանը 10-ից 20% ավելի վարելիք է ծախսվում։ Հորդորում են կասկածների դեպքում դիմում ուղարկել իրենց, որպեսզի ստուգումներ իրականացնեն։ Բողոքներ ստացել են 2020 թվականին թեժգծով 19, գրավոր բողոքներ 10, որ 10 գրավոր բողոքների հիման վրա իրականացվել են ստուգումներ։ Հիմնականում թեր լիցքավորման հետ կապված է բողոքները, մոտավորապես 99-95%-ը։ Չպետք է քաղաքացին գնա դիմում գրի, այդ դիմումի արդեն համաձայն, ասենք, այդ ստուգողը գա, մի հատ էլ նախապես զգուշացնեն, որ իրան գալիս են։ Ոնց է հարկայինը մտնում խանութներ են, մանր-մունր խանութները մտնում են, մի հատ հանկարծ 10 դրամի չեք չի խփում, դնում 150,000 տուգանում են, չէ՞։ Այդտենց պետք է ալնի, այսինքն գախնի, անընդհատ, շարունակական։ Հայաստանում մոտ 400 գազալցակայան է գործում, որտեղ գուցե տարին
3 անգամ վերահսկողություն չիրականացվի, քանի որ ինչպես ասում են տեսչական մարմնում մարդկային համապատասխան ռեսուրս չունեն։ Օրինակ նախորդ տարի պլանային ստուգումներ են իրականացրել 43 գազալցակայանում եւ 25-ում շեղումներ հայտնաբերել։ Դրանք արձանագրվել են հիմնականում չափաբանական ստուգումներով։ Գրաֆիկ են կազմում, որ այս ամսին կետանք այնտեղ կստուգենք, կգանք այս մյուսը, այդ արդեն իրանք ինչ որ պետք է անում են։ Ստուգում գնալուց առաջ զգուշացնում են, նրանք էլ պատրաստվում են։ Հիմա այդ պատրաստությունը կլինի ծրագրային այդ փոփոխությունների կարգավորում, որ իրանք գան ստուգման ու ամենից իդեալական լինի, թե մի հատ կարմիր գորգ կփռեն սեղան կգցեն ընդեկաշարքով բանով, չգիտեմ։ Չնայած բացառված է, որ բոլոր վարորդների բողոքները անհիմն լինեն, սակայն գազաբալոնային սարքավորման ընկերության տնօրեն Մկրտիշ Տիգրանյանը վստահեցնում է. Գազը կիլոգրամով վաճառքի դեպքում միջամտությունը բացառվում է, իսկ ջերմաստիճանի և ճնշման տատանումներից գազի որակը չի փոխվում։ Բացի այդ, ամեն տարի բոլոր գազալցակայաններում կատարվում են չափագիտական ստուգումներ։ Չափագիտության ազգային ինստիտուտի հատուկ լաբորատորիայի կողմից ստուգաչափվում է, կապարակնկվում է, եւ դա կապարակնկվում է եւ հարկայինի հետ եկամուտների եւ ստուգաչափման լաբորատորիայի հետ։ Թե ինչպես է ստացվում, որ վարորդները վճարում են նույն կիլոգրամի համար, սակայն անցնում են ավելի քիչ ճանապարհ, միանշանակ ասելը բարդ է, սակայն ակնհայտ է մի բան, հնարավոր է հեռավար աննկատ ազդել գազի քանակի վրա։ Ծրագրային փաթեթ են ներմուծում վառելիքաբաշխիչ աշտարակ, որով հնարավոր լինի որոշակի թեր լիցքավորում իրականացնել։ Խոսքը մի ծրագրի մասին է, որի միջոցով տնտեսվարող անգամ տնից ցանկացած պահի կարող է միջամտել գազալցման ցուցանիշներին, եւ այդ դեպքում պատկան մարմինները տեղում լինելով անգամ հնարավորություն չեն ունենա բացահայտել խարդախությունը։ Մեկանոմիկայի նախարարության հետ համատեղ մշակել է մի նախագիծ, որտեղ նշված են այն տեխնիկական լուծումները, որ իր նախագծի կազմումից հետ ընդունումից հետո բացառվեն նաև այդ հեռավար միջամտությունները տնտեսվարող սուբյեկտի կողմից։ Այս հարցով քաղաքացիների իրավունքների պաշտպան Տիգրան Սարգսյանին վարորդները հաճախ են դիմում, որպեսզի օգնի խաբեությունը բացահայտելու և փաստը օրենքի դաշտ տանելու հարցում։ Նա հարցումներ է ուղարկել համապատասխան կառույցներին ու պարզել, որ քաշի վրա կարող է ազդել նաև գազի խտությունը։ Ուստի գազալցակայաններում պարտավոր են ամեն օր վերահսկել իրենց մատակարարվող գազի խտությունը և կատարել անհրաժեշտ կարգավորումներ։ Կամ ալարում են, կամ միտումնավոր ծրագրում կոեֆիցիենտը իրանք չեն փոխում իրանց, որպեսզի 5 գնով հաշվարկվի։ Այսինքն մարդը ձեռքով մուտքագրում է իր ուզած թիվը ծրագրի մեջ, դրա համար էլ մարդիկ նույն գումարը վճարում են, ավելի քիչ գազ են ստանում։ Կիլոգրամ ասածը կլիներ կիլոգրամ, եթե մնացած ցուցանիշներով մանևրելու հնարավորությունը չլիներ, այսինքն ջերմաստիճանով եւ այլն։ Քանի կա այս մանևրելու հնարավորությունը, բնականաբար լինելու է խորը անվստահություն։ Գազի որակը մի կայանում եւ մյուս կայանում չի կարող փոխվի, որտեւ մենք ունենք մի գազամուղ, որով գալիս է այդ գազը, որի գազի վաղադրությունը ֆիզիկապես հնարավոր չի փոխել։ Ցանկության եւ վճռական քայլերի դեպքում խնդիրը կարելի է լուծել։ Նախ պետք է իրականացվի պատշաճ վերահսկողություն։ Խախտում թույլ տվող տնտեսվարողը պետք է գիտակցի, որ կարող է լիցենզիայից զրկվել։ Միջդերտեղ կանոնակարգի խախտման տուգանքի չափը ընդամենը 50-ից 100 հազար դրամ է։ Ստացվում է տուգանք վճարելն ավելի ձեռնտու է, քան օրինական աշխատելը։ Տնտեսվարող սուբյեկտի մի հատ ԱԳԼՉԿ-ի տուգանում ես 100 հազար, չեմ կարծում, որ իր համար դա որոշակի ֆինանսական խնդիրներ է առաջացնում։ Շուկայի վերահսկողության տեսչական մարմինը մշակել է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխությունների օրինագիծ, ըստ որի նախատեսվում է տուգանքի չափը դարձնել 1-ից 1.5 միլիոն դրամ։ Առաջիկայում հարցը կքննարկվի կառավարությունում, ապա ազգային ժողովում։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։